այնպես ստացվեց, որ նույն ընտրատեղամասում 3 հոգի ներկայ են գտնվել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վստահված անձինք։ Պահանջեցի, որպեսզի այնտեղ ներկա գտնվեն ընդամենը 2 հոգի, քանի որ օրենքով դա է պահանջվում։ Դրա արդյունքում տեղի ունեցավ կոնֆլիկտ, մի որ ներսում տեղի ունեցավ կոնֆլիկտ, պարզապես ոչ թե ինչ որ ուժի կիրառում չի եղել այդ ժամանակ, տեղի է ունեցել ընդամենը, այսպես ասած, կոնֆլիկտ, ինչ որ ֆիզիկական ինչ որ ճնշում այդ ժամանակ տեղի չի ունեցել։ Մի որոշ ժամանակ անց դուրս եմ եկել տեղամասից ու արդեն տեղամասից մոտ մի 200 մետր հեռավորության վրա արդեն տեղի է ունեցել տվյալ անձանց կողմից տեղի է ունեցել արդեն ֆիզիկական ճնշում։ Այսինքն նույն անձինք են, ում հետ որ վիճաբանություն է։ Նույն անձինք, ում հետ որ վիճաբանություն է տեղի ունեցել, այո։ Այսինքն ձեր վրա կապտուկները, արյան հետքեր, ասենք հարվածները, որ հատվածում են։ Դեմքիս հիմնականում։ Որ պահանջել են պարզապես տեղում չգտնվել, երկու հոգուց ավել չպետք է տեղում գտնվեին, այդ պատճառով է։ Բռունցքներով հարվածներ։ Հա։ Այդ ընթացքը, հա, Ինչպես։ Ավելի մանրամասն կասեք։ Ավելի մանրամասն, պարզապես այդ պահին հիմա արդեն չեմ կարող, բոլորը միասին առնվազն 2 հոգի եղել են, որ հարձակվել են, հարձակում է տեղի ունեցել։ Այդպես։ Դուք իրենց անձամբ ճանաչում եք։ Այո, նույն գյուղից են, Լիճ գյուղից են իրենք։ ԿՊ-ից են եւ անուն ազգանունները նրանց։ Սիրակ Սիրականյան։ Մյուսը։ Մյուսն էլ Սիրակ Սիրականյան։ Սիրակ Սիրականյան Իզմիրի, Սիրակ Սիրականյան, հայրանունը չեմ հիշում։ Նաև ձեռքին, հա, Հա։ Ընկել եք նաև դուք։ Չէ, չեմ ընկել։ Այսինքն ամբողջը հարվածների հետևանք են, հա։ Այո։ Եվ իրավապահների դիմել եք արդեն, քանի որ տեսնում եք ոստիկանության աշխատակից կամ այդ պահին առասպել ոստիկանությունը ընտրատեղամասերի ոչ միայն ներսում, նաև դրսում են հերթապահում։ Այդ պահին որևէ մեկը Այդ պահին ոստիկանություն չի միջամտել, ոստիկանություն չի եկել, հետո է ոստիկանությունն եկել արդեն։ Այսինքն ահազանգի հիման վրա դուք եք դիմել, թե Ոչ, ահազանգի հիման վրա չի եղել այդ պահին, իրենք հետո են եկել, բայց առանձնապես ինչ որ միջամտություն տեղի չի ունեցել ոստիկանների կողմից։ Հիմա ինչ է լինել, ձեզ հրավիրում են բաժին, հարցակում։ Այո։ Այո, պետք է ներկայանամ բաժին, որպեսզի կարողանամ այդ ներկայացնել, հա, հաղորդում տալ։ Իսկ տվյալ անձինք, հա, ձեզ վրա հարձակվածները, այս պահին շարունակում են իրենց աշխատանքը ներսում։ Չեմ տեսել, չեմ տեսել, դրանից հետո բաժին չեմ, տեղամաս չեմ մտել։ Շատ լավ, ավելացնելու բան ունեք դուք։ Առանձնապես ոչ այս պահին։ Կարելի է մեկ անգամ եկը պահեք ձեր ձեռքին, անցնես դուք։